Բեռների։ Վտանգավոր բեռների միջազգային ճանապարհներին փոխադրումների, ճանապարհային փոխադրումների մասին Եվրոպական համաձայնագիրը վավերացնելու մասին։ Հիմնական զեկուցող Հայաստան Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյան, համեցեք պարոն։ Շնորհակալություն, հարգելի հանձնաժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, վտանգավոր բեռների միջազգային ճանապարհային փոխադրումների մասին Եվրոպական համաձայնագիրը ստորագրվել է 57 թվականի սեպտեմբերի 30-ին և ուժի մեջ է մտել 68 թվականի հուլիսի 29-ից։ Համաձայնագրին անդամակցում է 51 պետություն, այդ թվում Վրաստանը, ԵՄ պետությունը, ԵՏՄ անդամպետությունները և այլ։ Համաձայնագրի նպատակն է բարձրացնել վտանգավոր բեռների միջազգային ճանապարհային փոխադրումների անվտանգության մակարդակը, սահմանելով վտանգավոր նյութերի դասակարգման և պիտակավորման միասնական համակարգեր, ներդաշնակեցնելու այդ նյութերի փաթեթավորման, պիտակավորման և դրանց փոխադրման պահանջները, կանխելու վտանգավոր բեռների փոխադրումների ընթացքում մարդկանց կյանքին և առողջությանը, ինչպես նաև շրջակա միջավայրին վնաս հասցնելը։ Համաձայնագրով սահմանված են վտանգավոր բեռներ փոխադրող տրանսպորտային միջոցների, սարքավորումների կառուցվածքի և շահագործման վերաբերյալ ընդհանուր պահանջներ, ինչպես նաև փոխադրումների գործընթացի իրականացման համար անհրաժեշտ փաստաթղթաշրջանառությունը։ Սահմանված են նաև վտանգավոր բեռների ցանկը և դրանց փոխադրման պահանջները ըստ վտանգավոր նյութերի դասերի։ Սահմանված են վտանգավոր բեռների փոխադրումների գործընթացն իրականացնողների պարտականությունները, մասնագիտական որակավորմանը ներկայացվող պահանջները և ոլորտի վերահսկողության պայմանները։ Համաձայնագրի վավերացումը հնարավորություն կտա օրենսդրորեն կանոնակարգելու Հայաստանի Հանրապետության տարածքում վտանգավոր բեռներ փոխադրելու գործընթացը, սահմանելու համաձայնագրի պահանջներին համապատասխան փոխադրման օրենսդրական կարգավորումներ, վերահսկելու Հանրապետության տարածքով վտանգավոր բեռների փոխադրումների գործընթացը և ապահովելու միջպետական համագործակցությունը։ Համաձայնագիրը, ասեմ, բավականին ծավալուն փաստաթուղթ է, այն երկար ժամանակ է, ինչ շրջանառվում է, ես ինչ նշանակվել եմ առաջին օրվանից սկսած այդ համաձայնագրով եմ զբաղվել, մոտ 3000 թերթ պարունակող համաձայնագիր է և խնդիր 3000, հա, և թարգմանելու անհրաժեշտություն կար, ճիշտ տեխնիկապես, և սա բավականին կարևոր համաձայնագիր է, որով կանոնակարգվում է բոլոր տեսակի վտանգավոր բեռների տեղափոխման գործընթացները։ Հիմնականում ըստ համաձայնագրի 9 դասի վտանգավոր բեռներ կան, և ըստ դասակարգման որոշակի պահանջներ են սահմանված դրանց նկատմամբ, դրա համար խնդրում եմ քննարկել և հավանության արժանացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, կարծիքներ։ Եզրափակիչ ելույթ։ Իրեքասարյատ, կուղարկեմ։ Շատ լավ, վետ դեպքում, եթե այլ կարծիքներ չկան, առաջարկում եմ դնենք քվեարկության։ Ով է կողմ, որ ներկայացված նախագիծը նման տեսքով առաջին թերթում դնալի ագումար նիստ։ Դեմ ձեռնպա չկա, որոշում ընդունված, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երկրորդ ընթերցում, պետական գույքի մասնավորեցման 17-20 թվականների ծրագրի կատարման 20 թվականի տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին, ներողություն ավանդական մենք մոռացանք հարակի ձեկուցողին, ով ցանկություն ունի։ Պարոն Ազարյան, կուզեք։ Հիմնական զեկուցող